Դերասանուհի Աննա Հարությունյանն այն հայտնիներից է, ով վերջին շրջանում բավականին ակտիվ է դարձել ինստագրամյան հարթակում։ Նա սկսել է լուսանկարներ ու տեսանյութեր հրապարակել, որոնցում բավականին երջանիկ տեսք ունի։ Այս փաստը թերևս կապ ունի Աննայի անձնական կյանքի հետ։ Հատկանշականն այն է, որ համացանցային օգտատերերից ոմանք սա կապել են դերասան Միքայել Պողոսյանից բաժանվելու փաստի հետ։ Նշենք, որ Աննան հայկական շոու-բիզնեսի այն ներկայացուցիչներից է, ում անձնական կյանքը մշտապես քննարկումների կենտրոնում է։ Արդեն երկար ժամանակ է, որ խոսակցություններ են պտտվում, որ դերասանուհին սիրավեպ ունի դերասան Միքայել Պողոսյանի հետ։ Նրանց գրեթե միշտ միասին կարելի էր տեսնել ֆիլմերի պրեմիերաներին ու տարբեր միջոցառումներին։ Սակայն վերջերս համացանցում դուրեր էին տարածվել, ըստ որոնց Աննան ու Միքայել Պողոսյանը բաժանվել են։ Թեև հանուն արդարության պետք է նշենք, որ թե Աննան թե Միքայել Պողոսյանը հերքում էին իրենց սիրավեպի մասին լուրերը։ Եթե ինձ տեսնում եք մեկի հետ, դա չի նշանակում, որ այդ մեկի հետ հարաբերություններ ունեմ։ Մենք գործընկերներ ենք, մի առիթով ասել է Միքայել Պողոսյանը։ Դերասանուհին նույնպես մշտապես հերքել է այդ լուրերը։